Հայկական կողմի համար տարածքներ խաղաղության դիմաց բանաձևն անընդունելի է։ Ժողովրդին դիմաց ուղերձի ժամանակ հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Վարչապետն ասել է, որի ստացած բանակցային ժառանգությունը ենթադրում էր, որ հայկական կողմը պետք է Ադրբեջանին հանձներ սկզբում 5 շրջան, հետո մյուս 2-ը հանձնելու ժամանակացույցը ներկայացներ, եւ դա ոչ թե կարգավիճակի, այլ խաղաղության դիմաց։ Հակառակ դեպքում Ադրբեջանը պատերազմով էր սպառնում լուծել հակամարտությունը։ Վարչապետի խոսքով իր կառավարությունը հրաժարվել է այդ քայլից, շեշտելով, որ առանց Արցախի կարգավիճակի որոշակյության հակամարտության լուծում հնարավոր չէ։ Իսկ Ադրբեջանը հրաժարվել է կարգավիճակի հարցով որևէ քննարկումից, ընդունելով միայն իր կազմում ինչ-որ ինքնավարության գոյությունը, որով Արցախը պետք է հայաթափվեր։ Տեսնելով, որ Ադրբեջանն անկարող է ռազմական ճանապարհով լուծել Ղարաբաղի հարցը, Թուրքիան ըստ Փաշինյանի որոշեց զբաղվել դրանով։ Վարչապետը նշել է, ռազմավարական զսման հնարավորություն ունեցող մի շարք պետություններ պատշաճ չգնահատեցին իրական սպառնալիքը, հարցը նայելով միայն Ղարաբաղյան հակամարտության համատեքստում, համարելով, որ տարածքներ խաղաղության դիմաց բանաձևը կարող է փրկել իրադրությունը։